Հարգելի հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները պոլիտիկայի եթերում, այսպես ես զրուցում եմ քաղաքական գործիչ Արթուր Համբարձումյանն հետ։ Շնորհակալ եմ պարոն Համբարձումյան մեզ միանալու համար։ Ուրեմն երեք կեսգիշերին մոտ հայտնի դարձավ, որ Գորիս Կապան ճանապարհահատվածի, որը այն հատվածը, որ հայտնվել է ադրբեջանցիների վերահսկողության ներքո, ադրբեջանցիները մաքսային եւ սահմանային անցակետ են դնելու։ Սա իհարկե անակնկալ չէր, սպասելի էր, բայց անսպասելի է իշխանությունների բացատրությունները, մեկնաբանությունները, այն մասին, որ այդտեղ որևէ խնդիր չկա, դա Ադրբեջանի տարածքում է գտնվում։ Սրան զուգահեռ հետաքրքիր է, որ դելիմիտացիա եւ դեմարկացիայի process չի սկսել, այսինքն որևէ մեկը չի կարող միանշանակ պնդել, դա Ադրբեջանի տարածք է, թե Հայաստանի տարածք է, բայց քանի դեռ այն Հայաստանի հսկողության տակ էր գտնվում, այն հայկական տարածք էր համարվում, պետք է համարվել եւ հայկական ուժերը պետք է դա չզիջեին միջև դեմարկացիա եւ դելիմիտացիայի ավարտը, որը պետք է տեղ ունենար, չգիտեմ երբ։ Ինչու են իշխանությունները գնում այս օրակարգով, ինչու են շտապում հանձնել այն տարածքները, որոնք հանձնվում են, եւ ինչու են իրենք ավելի լավ տիրապետում Ադրբեջանի այսպես կոչված պատմական տարածքների տեղորոշմանը, քարտեզներին, թե որտեղ են ադրբեջանական պատմական տարածքներ գտնում, քան ադրբեջանցիներն իրենք ընդհանրապես տիրապետեին։ Խնդրեմ։ Շնորհակալ եմ Բորիսյան այս հնարավորության համար։ Որպեսզի ավելի ճշգրիտ ներկայացնենք, թե ինչ մարազմի մեջ են գտնվում բոլորս ազգովի Հայաստանի Հանրապետության քաղաքացիներով, երբեմն որոշակի համեմատություններ ենք անում։ Ուզում եմ եւս մեկ անգամ մի համեմատություն անել, դուք պատկերացրեք կա մի կազմակերպություն, որտեղ աշխատում են որոշակի թվով մարդիկ, եւ այդ կոլեկտիվում ժամանակ առ ժամանակ տեղի են ունենում որոշակի այլանդակություններ, օրինակ աշխատողներից մեկի գրպանից փող է կողանում, հետո հաջորդ օրը մյուս աշխատողի պայուսակից էլի գումար են կողանում, այն մյուս օրը տվյալ կազմակերպության կասայից էլի գումար են կողանում եւ ամեն անգամ երբ ինչ-որ զեղծարարություն է տեղի ունենում, երբ ինչ-որ հանցագործություն է տեղի ունենում, այդ կոլեկտիվով հավաքվում են, բռնում են այդ աշխատողին, հայերում են, անիծում են, հա, խփում են, հարվածում են եւ հետո էլի գալիս են աշխատելու այդ նույն անձնավորության հետ։ Այդ մարդուն ոչ այդ աշխատավայրից դուրս են շպրտում, ոչ էլ աշխատանքից են հեռացնում։ Եվ այս մարազմը պատկերացրեք տեղի է ունենում 3 տարի։ Ամեն օր գալիս են, ամեն օր մի բան արել այդ չարաբաստիկ պատուասը, մի բան ասում են, ելի շարունակում են իր հետ աշխատել եւ պատկերացրեք նաեւ абսուրդի իրավիճակ, երբ աշխատանքի ընթացքում բարձրանում է նաեւ որ այդ աշխատողը, ով ամեն օր մի ստորություն անում է տվյալ կազմակերպության գլխին, նաև փող է ստանում մրցակից կոնկուրենտ մեկ այլ կազմակերպությունից։ Հիմա Հայաստանի Հանրապետությունը Բորիսյան մոտավորապես նույն վիճակը։ Ունենք երկրի իշխանություն, որը արերևույթ համարյա հաստատված թուրքական գործակալներ են եւ արդեն 3 տարի գործում են թուրքական եւ ադրբեջանական շահերից ելնելով։ Եվ ամեն օր իրենք մի ստորություն անում են հայ ազգի գլխին, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների գլխին, Հայաստանի պետականության գլխին, ամեն օր մենք գտնում ենք, որ դա իրենք են արել, հայոյում ենք, ինչ ասես չենք ասում եւ շարունակում ենք այս ամենը հանդուրժելը։ Ուրեմն տեսեք, հիմա փորձեմ ձեր հարցին պատասխանել ըստ էության։ Սկզբից պետք է տեղի ունենար դելիմիտացիայի process, այսինքն ինչ է նշանակում դելիմիտացիան։ Դա այն process-ը, երբ որ քարտեզի վրա գծում են սահմանը։ Դելիմիտացիայից հետո պետք է տեղի ունենար դեմարկացիայի process, դա այն է, այսինքն դելիմիտացիային պետք է հաջորդի դեմարկացիան, այսինքն դա այն process-ը, երբ քարտեզի վրա գծվածը արդեն կիրառում են իրականության մեջ։ Հիմա այս մարդիկ հետևից են եկել։ Իրանք սկզբից անում են դեմարկացիան, իրանք սկզբից ի նպաստ Ադրբեջանի հողերը ամբողջությամբ տալիս են Ադրբեջանին, հետո կվերցնեն հաշվի առնելով դեմարկացիոն այդ գիծը իրականացնեն դելիմիտացիա։
այսպես ըստ երևույթին Փաշինյանին ավելի հարմար է, այսպես ըստ երևույթին Ալիևին ավելի հարմար է եւ այսպես Փաշինյանի իշխանությունը երևի ավելի երկար պիտի բան անի, գոյատևի։ Ահա այն ինչ որ տեղի է ունենում Հայաստանի Հանրապետությունում եւ սա զարմանալի չէ, սրան մենք գնում ենք ամիսներ շարունակ։ Այն որ այդտեղ անցակետ է լինելու, դա արդեն պարզ էր, որովհետեւ ամիսներ առաջ Փաշինյան Նիկոլը թուրքական գործակալը արդեն կառավարության նիստում ասել էր, որ այդ ճանապարհահատվածը պատկանել է խորհրդային Ադրբեջանին եւ այդ ճանապարհահատվածի իրականները Ադրբեջանն է եւ եթե Ադրբեջանն է, բնականաբար Ադրբեջանը ինչ ուզի կանի այդ ճանապարհահատվածին, նաեւ զարմանալին գիտեք որն էր ինձ համար, որ այդ բանը անցակետերի տեղադրումը համընկավ ալտերնատիվ ճանապարհի կառուցման ավարտի հետ։ Այսինքն կառուցեցին, ավարտեցին ալտերնատիվ ճանապարհը եւ մեկից անցակետեր դրվեցին այդ ճանապարհի վրա։ Սա եւս մեկ անգամ վկայում է այն բանի մասին, որ Ալիևը եւ Փաշինյանը համարյա on-line իրար հետ շփվում են, հա, պայմանավորվում են, գործողությունները համաձայնեցնում են իրար հետ։ Պարոն Ամբարձյան, հետաքրքիր է գիտեք ինչ հանգամանքում է կայանում, որ այս ճանապարհահատվածը 21 կիլոմետրանոց, որը վերցրել են ադրբեջանցիները իրենց վերահսկողության ներքո, որևէ կերպ, որևէ ճանապարհով չի կապվում ադրբեջանական պետության եւ Արցախի այն հատվածների հետ, որոնք գտնվում են Ադրբեջանի վերահսկողության ներքո, որոնք նվիրվեցին նորից Ադրբեջանի այս իշխանությունների կողմից։ Եվ ադրբեջանցիները, որոնք մաքսակետ են դրել մեր միջպետական ճանապարհին, այդ ճանապարհի մատակարարում, այդ ճանապարհը հսկող զորքի մատակարարումը, զորքի հերթափոխի կազմակերպումը անում են մեր տարածքով։ Եվ հետաքրքիր է, որ մեր տարածքում շատ հանգիստ գնում են, երեք ես զրուցում էի Անուշ Միրզոյանի հետ, Սունեցի մեր գործընկեր լրագրողի հետ, ասում եմ, որ իրենք անգամ ճանապարհին հանդիպել են ադրբեջանցի զինվորականների, որոնք եղել են հայկական պետհամարանիշներով եւ շատ հանգիստ գալիս են, այսինքն Հայաստանի վերահսկողության տակ գտնվող ճանապարհով գալիս են այն հատվածը, որտեղ իրենց վերահսկողության ներքո, այդտեղ մաքսակետ են դնում եւ խոչընդոտ են ստեղծում մեզ համար գնալ գալու առումով։ Այստեղ զարմանալի է, որ ադրբեջանցիների համար մենք որևէ խոչընդոտ չենք ստեղծում, որպեսզի իրանք չկարողանան հասնել այդ 21 կիլոմետրանոց հատվածը։ Սա ձեր համար հասկանալի է, սա ինչի մասին է խոսում, հա, երբ որ ադրբեջանցիները խոչընդոտներ են ստեղծում, մենք խոչընդոտ չստեղծելով աջակցում ենք իրենց այդ process-ին։ Մենք ասելով իշխանությունների նկատմամբ։ Մենք ըստ էության հիմա գտնվում ենք երկու քարի արանքում եւ զինվորները եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները սա մի կողմից պրո-ադրբեջան, ոչ թե պրո-ադրբեջանական, այլ թուրքական գործակալական իշխանությունն է, մյուս կողմից մեր թշնամիներն է եւ այս մարդկանց գործողությունների մեջ ես ուղղակի որևէ տրամաբանություն չեմ կարող գտնել, եթե ես նայում եմ իրենց գործողություններին Հայաստանի Հանրապետության քաղաքացու շահերից։ Իսկ եթե ես նայում եմ այս գործողություններին ադրբեջանցու եւ թուրքի շահերից, ամեն ինչ տրամաբանական է։ Նույնիսկ այնտեղ, երբ որ ադրբեջանցիները չունեն նյութական որևէ շահագրգռվածություն, այս մարդիկ անում են ամեն ինչ, որպեսզի հայը նվաստանա։ Եվ ահա ձեր ասած այս օրինակը, երբ որ բերում եք, սա այստեղ գործողությունների մասին է վկայում, որտեղ հայը պետք է նվաստանա, որովհետև ըստ Փաշինյանի, ըստ Արմեն Գրիգորյանի աղբի, Հայաստանի Հանրապետությունը 30 տարի օկուպացրած եղել ադրբեջանական տարածքները եւ հիմա իրենք անում են ամեն ինչ, Արցախը պարտվել պրծել են եւ իրենք միջև վերջ անելու են ամեն ինչ, որպեսզի Հայաստանի Հանրապետության քաղաքացին հնարավորինս նվաստանա, հա, միջև տան ես գլուխ-մլուխը ծխեմ։ Սա չի կարող շատ երկար տևել, Բորիս ջան, սա շատ երկար չի կարող տևել։ Ես ես վստահեցնում եմ, որ այս ազգը մի օր տրաքելու է լավ իմաստով, բարի ընդարձակ իմաստով, այս ցասունից է տրաքելու, վրեժից է տրաքելու այս ազգը։ Սա չի կարող այսպես երկար տևել, հա։ Դու կարող ես ազգի մի մասը խաբել, մի մասին խաբել երկար ժամանակ, ինչպես ասում էր Միացյալ Նահանգների պրեզիդենտը, կարող ես ազգի մեծ մասին խաբել կար ժամանակ, բայց դու չես կարող խաբել ողջ ազգին մշտապես։ Հիմա եթե պրոյեկտ ենք հայաստանյան իրականության վրա, դու կարող ես
ազգի մեծ մասին նվաստացնել կար ժամանակահատվածով կամ ազգի մի մասին նվաստացնել երկար ժամանակահատվածով, բայց դու չես կարող նվաստացնել ողջ ազգը, սա հին ազգ է, սա ինչ ասես չի տեսել այս ազգը, հա։ Դու չես կարող ողջ ազգը նվաստացնել մշտապես։ Այս ազգը ցածումից մի օր տրակելու է։ Այս ազգը վրեժից մի օր տրակելու է եւ տալու են ձեր գլուխ մլուխը ծխեն։ Սատկացնելու են ձեզ շան նման։ Ոչ մի ոստիկան այդ 18-ից 35 տարեկան, որ ասում է, բանը գովազդում են, որ 18-ից 35 տարեկան ոստիկաններ են պահանջվում, տանում են իրենց աշխատավարձներ են տալիս, պարկիա վճարներ են տալիս, ոչ մի ոստիկան չի կարողանալու ձեզ պահել ազգից հասումից, բացառված բան է, թող իրենք շարունակեն Հայաստանի Հանրապետության տարածքի ներսում իրականացնել թուրքական գործականական գործունեություն եւ իրենք կտեսնեն թե հետագայում ինչ է տեղի ունենալու իրենց եւ իրենց ընտանիքների հետ, թող շարունակեն։ Պարոն Աբրահամյան, դուք ասում եք 3 տարի է մենք իրենց 3 տարի է զգուշացնում ենք։ 3 տարի ասում ենք, որ մի հարվածեք եկեղեցուն։ 3 տարի իրենց ասում ենք մի պարակտեք ազգը։ 3 տարի իրենց ասում ենք չի կարելի նվաստացնել ու քանդել, վարկաբեկել գնդապետներին եւ բանակը առհասարակ։ Բայց մենք ասում ենք, մենք լսում ենք։ 3 տարի ասում ենք, որ չի կարելի տոտալ զբաղվել կաշառակերությամբ, չի կարելի զբաղվել կաշառակերության կոստյումով։ Մենք ասում ենք, մենք լսում ենք։ 3 տարի ասում ենք, որ այն ինչ որ դուք անում եք Արցախյան հիմնահարցի հետ կապված, դա մտցնելու է ազգը ողբերգության մեջ։ Չի կարելի շփոթ առաջացնել բանակցային գործընթացում, մենք ասեցինք, մենք լսեցինք։ Ասում ենք, որ չի կարելի այսչափ աղավաղել, մխտրել դաշնակցային հարաբերությունները մեր դաշնակիցների հետ, մենք ասում ենք, մենք լսում ենք։ Եվ հիմա եկավ հասանք այս ողբերգական հանգրվանին, էլի ասում ենք, էլի մենք ասում ենք, մենք լսում ենք, թող շարունակեն եւ շուտով իրենք կտեսնեն, թե իրենց հետ ինչ է տեղի ունենալու։ Պարոն Աբրահամյան, դուք ասում եք ազգը մի օր տրակելու է, մի օր ցածում է լինելու, ժողովուրդը Փաշինյանի եւ իր թիմի գլուխը ծխելու է, բայց Փաշինյանն ու թիմը ցույց են տալիս իրենց գործողություններով, որ իրենց պետքնել չի, եւ նաեւ ասում են, որ դե դուք ինչ ցասում ունեցող ժողովուրդ եւ հասարակություն եք, 1 տարի է ձեզ հետ ինչ ուզում եւ ինչ ուզում անում եք։ Ըստ էության իրենք ճիշտ չեն այս ամենում։ Դեռ բավական չէ ինչ ուզում անում են, մի հատ 50% աջակցություն են ստանում ընտրություններում։ Ովքեր են ցասման արդյունքում Փաշինյանի եւ իր թիմի գլուխը ծխելու, եթե ինքը ընտրություններում 54% է հավաքում, այդ որտեղից է այդ ազգը գալու։ Ես վստահաբար կարող եմ ասել, որ այդ 54%-ը նկարած թիվ է։ Եթե տեղի ունենային արդար ընտրություններ, ինքը 54% չէր տանի։ Ես վստահաբար կարող եմ ասել, որ Փաշինյանը ավելի շատ ձայներ կտաներ, քան թե Հայաստան դաշինքը։ Այդտեղ ես ռեալիստ եմ։ Ես վստահաբար կարող եմ ասել, որ Փաշինյանը ավելի շատ ձայներ կտաներ, քան թե պատիվ ունեմը։ Բայց Բորիսյան մի բան է, երբ որ Փաշինյանը տանում է 37% հավաքում է 37%, այսինքն ինքը չի ունենում մեծամասնություն ազգային ժողովում, եւ մեկ այլ բանը, երբ ինքը իրեն վերագրում է 54% եւ ստանում է մեծամասնություն, հետո նաեւ հիմա Իշխան Զաքարյանն էլ ըստ երևույթին կհամալրի, ըստ երևույթին չգիտեմ, դա մոտավորապես սահմանադրական մեծամասնություն է ունենում, դա լրիվ այլ իրավիճակ է։ Այսինքն Փաշինյան Նիկոլը չի հավաքել 650,000 ձայն։ Բացի դրանից ընտրություններից առաջ տեղի է ունեցել աղաղակով սահմանադրական խախտում, երբ որ ինքը հրաժարական տվեց, չընտրվեց, հետո մեկ անգամ եւս չընտրվեց եւ այնուամենայնիվ մնաց վարչապետի աթոռին։ Այսինքն սրա գործունեությունը ամբողջությամբ սահմանադրության խախտման եւ իրավական բոլոր նորմերի խախտման է տեղի ունեցել։ Եվ այո, ինքը տարել է որոշակի թվով ձայներ, բայց ազգի ճնշող մեծամասնությունը այս ընտրությունների ընթացքում իր քվեով կամ իր չգնալով մերժել է Փաշինյան Նիկոլին։ Եվ երբ որ դուք ասում եք այդ որ ազգը պիտի սրա հարցերը լուծի, այն ազգը, որը չի ընտրել սրան, այն ազգը, որը գնացել եւ հակառակ ուժերին է ընտրել։
Եվ նաև մենք մշտապես ասում էինք, որ ոչ միայն ես տասնյակ քաղաքական գործիչներ ասում էին, որ այս իրավիճակում, երբ որ մարդիկ իրենց մեռելներին են թաղում, մարդիկ իրենց եղբայրներին են թաղում, մարդիկ իրենց տղաների, գերեզմանների եւ եղբայրների գերեզմանների հարցն են լուծում, այս ապատիկ, տրագիկ վիճակում չի կարելի բան անել, կազմակերպելադրություններ եւ այնուամենայնիվ այդ արհավիրքը տեղի ունեցավ եւ այո, Փաշինյան Նիկոլին որոշակիորեն հանգստացնում է, որ ինքը իբր թե գնացել իրեն ինչ որ մարդիկ ձայներ են տվել եւ իրեն այդ ոչ մի բան տեղի չի ունենա։ Փաշինյան Նիկոլին նաեւ բան է անում, այսպես Փաշինյան Նիկոլի համար անվտանգության որոշակի բարձիկ է ստեղծում այն, որ ինքը մշտապես շրջապատված է ոստիկաններով եւ նաեւ այն, որ ինքը որոշակի քաղաքական նաեւ ընդդիմադիր քաղաքական process-ների վրա որոշակի ազդեցություն ունի։ Ահա դրանք Փաշինյան Նիկոլին կտրում են իրականությունից եւ անվտանգության այսպես ասած շղարշ են ստեղծում իր համար եւ ավելի թույլ են տալիս որպեսզի ինքը ավելի լկտի գործի եւ ավելի ցինիկ գործի եւ ավելի շատ զիջումներ անի Ալիևին, բայց ելի եմ կրկնում, սա այն դեպքն է, երբ որ կայծից կարող է բռնկվել մեծ հրդեհ։ Եվ ազգը մի օր միջադեպը կայծ չէ, երեկվա միջադեպը կայծ չէ, որը հրդեհ չբռնկեց։ Այսօր էլ հրավիրեցին կառավարության դիմաց ընդդիմադիրները ու ոչինչ տեղի չունեցավ։ Եթե երեկվա տեղի ունեցածից որևէ բան տեղի չի ունեցել, հա, որևէ երեկվա կայծից որևէ հրդեհ չի բռնկվել, դա չի նշանակում, որ վաղը նմանատիպ տրիգերից, այսինքն տալչոկից ուժեղ գործողություններ Հայաստանի Հանրապետությունում տեղի չեն ունենալ։ Էլի եմ ասում, սա ժխտում է, մենք չենք կարող ժխտել ֆիզիկայի կանոնները, մենք չենք կարող ժխտել մաթեմատիկայի կանոնները, նույնիսկ երբ որ ջրին խփում ես, ջուրը թռնում է քո դեմքին, չի կարող մարդը, էլի պետք է կրկնեմ, չի կարող մարդը միած սամադուր պադոնը գա, սկսի ողջ ազգին 3 տարի նվաստացնել եւ դա տեղի ունենա հավերժ, այդպիսի բան տեղի չի կարող ունենալ։ Մի օր այս ազգը տրաքելու է, մի օր այս ազգը ցասումից ուղղակի պայթելու է։ Բան ամբարձում, գուցե Փաշինյանը այնքան հեռատես գտնվի եւ ազգի ցասման այդ պորտկումը, ազգի պորտկումը կանխելու համար իշխանությունը շատ հանգիստ փոխանցի մի այնպիսի ուժի, որը կգա եւ ժողովրդական խոսքով ասած ծածկադմփոց կանի Փաշինյանի հանցագործությունները, իրեն էլ հնարավորություն կտա հանգիստ երկրից հեռանալ։ Սա սցենար չէ, որը կարող է իրագործվել։ Այդպիսի սցենար, իհարկե, ես տեսնում եմ, որ նամանավանդ որոշակի քաղաքական գործիչների մուտքը որոշակի գործիչների մուտքը Հայաստանի Հանրապետության քաղաքական դաշտ ինձ եւս հուշում են, որ այդպիսի զարգացումներ պետք է տեղի ունենան, բայց սրա դեմն էլ պետք է առնի արդեն ոչ թե ազգը, այլ քաղաքական կոնտր էլիտան։ Քաղաքական կոնտր էլիտան պետք է անի այնպես, որ հաջորդ իշխանությունը լինի Փաշինյանի հետ չաֆիլացված, Փաշինյանից անկախ, Փաշինյանի ազդեցությունը չկրած մարդկանցից կազմված իշխանություն, որ հաջորդ իշխանությունը լինի այն իշխանությունը, որ այս տականքի հետ չի համագործակցել։ Դա արդեն քաղաքական գործիչների եւ քաղաքական կոնտր էլիտայի անելիքն է։ Դուք նաև տեսնում եք այդ կամքը կոնտր էլիտայի մոտ, թույլ չտալ, որ այդպես տեղ ունենա, թույլ չտալ, որ սրանք անպատիժ մնան, որովհետև ես երբ ընդդիմադիր գործիչների մոտ, որոնք անցել են խորհրդարան, խոսում եմ Փաշինյանին պատժելու մասին, մի տեսակ այսպես օտարվում են այդ թեմայից, փորձում են չկապվել դրա հետ։ Խորհրդարանական ընդդիմության գործունեությունը եւս շատ հարցեր է առաջացնում ինձ մոտ։ Միանշանակ այդ հարցին ես ճիշտ ասած չեմ կարող պատասխանել, որովհետեւ տեսեք խորհրդարանական ընդդիմությունը կազմված է երկու խմբակցություններից, բայց այդ երկու խմբակցությունների մեջ այնքան տարբեր քաղաքական գործիչներ կան խմբակցությունների մեջ մարդիկ, ովքեր ում գործունեությունը
ուղղակիորեն կամ անուղղակիորեն խոսում են նրա մասին, որ այնուամենայնիվ կառավարության հետ որոշակի համագործակցություն ունեն, կան նաև ընդդիմադիր խմբակցությունների մեջ падգամավորներ, որոնք բավականին արմատական դիրքերից են հանդես գալիս, այսինքն շատ տարբեր է խորհրդարանական ընդդիմությունը եւ նաև առհասարակ Հայաստանի Հանրապետության ընդդիմադիր քաղաքական դաշտը շատ տարբեր է, այնտեղ կան գործիչներ Էդմոնդ Մարուքյանից, Սամվել Բաբայանից, Դավիթ Սանասարյանից սկսած մինչև շատ կոշտական ընդդիմադիր գործիչներ, այնպես որ նայած թե ինչպիսի դասավորումներ տեղի կունենան։ Ես այնուամենայնիվ կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետության հաջորդ քաղաքական էլիտան կազմված կլինի, ոչ միայն կարծում եմ, այլ վստահ եմ, որ կազմված կլինի այն մարդկանցից, ովքեր այս ընթացքում իրենց դրսևորել են որպես կոշտ ընդդիմադիրներ, որպես մարդիկ, ովքեր չեն համագործակցել Փաշինյան Նիկոլի հետ։ Շնորհակալ եմ, պարոն Ամբարձյան, ժամանակ գտնելու մեր հարցերին պատասխանելու համար։ Տեսություն։